Չնար։ Առ Չինարը, աչի։ Նարա, աչի որ ես։ Ես չգիտեմ որ ես, թռել է։ Ալո։ Էս ուր ես, Նարա։ Տունն եմ, ուր եմ։ Ոնց թե տունն ես։ Էս եկել ենք հյուրանոց, որ տուն ես, հա։ Բա քնած էիր, ինչ անեմ։ Է, քնած էինք, կզարթնեինք, կարող է վերջ քնած մնայինք։ Ռոշեն քեզ է ջոգինգ, էլ վաղշի մասին մոռաց եղավ։ Հեսա փողերը պրծավ էլի վազելով գալու ես մոտս։ Դու սա ոնց հայտնվեցիր, կաշ։ Նախ բարև, Թաթուլ։ Երկրորդն էլ անունս Վահրամ ա։ Կարծեմ ես քեզ այդ մասին ասել եմ խանութում։ Հա թող Վահրամը լինի, բայց այդ քո ստեղ գտնվելու հետ հեչ կապ չունի։ Ստեղ ոնց մտար։ Դուռը բաց էր։ Մեր կաց Ավագյան ուզում է հետդ խոսա, գնացինք։ Հիմա ինչ հանցագործություն եմ կատարել, որի մասին կուրսի չեմ։ Թաթուլ, ոչ մի հանցագործությունը չես կատարել։ Ուղղակի ուզում է հետդ խոսա։ Ինչ թեմայա որ։ Չգիտեմ, գնանք կիմանաս։ Կարող է ես չեմ ուզում գամ, ախպեր։ Ուզում ես, չգիտես։ Արագ հագնվի, կողքի սենյակում քեզ եմ սպասում։ Ախ, օրս սրև, սրանք ինձանից ինչ են ուզում, ես վաշե չեմ ջոգում։ Բայց քեզանից այդպես բան չէի սպասում, կաշ։ Կներես, Վահրամ։ Ես քեզ հարազատ ախպոր պես սիրում ու հարգում էի։ Ու քո համար ամեն ինչի պատրաստ էի։ Քո ռեակցիան ինձ հասկանալի է, Թաթուլ։ Բայց եթե մի քիչ խորը մտածես, կհասկանաս, որ ես անձամբ քեզ շատ եմ օգնել։ Այդ ինչով ես օգնել։ Որ սա քաղաքի տղեկին մատով էին ցույց տալիս ու ասում էին, որ մեր շրջապատը ագենտ են բերել։ Էդ ա քո օգնությունը։ Չէ, Թաթուլ։ Նրա համար, որ դու նույնիսկ մի օր էլ չես նստել։ Չնայած դրա բոլոր հիմքերը մենք ունեինք։ Իսկ չես նստել նրա համար, որովհետև դու մեղավոր չէիր։ Ու քեզ ուզում էին օգտագործեին այդ հարցում, ու վերջում սաղ կուժն ու կուլեն գլխիդ ջարդեին։ Կարծում եմ, որ այդքանը հերիք ա, որ էլ չնմնվաս։ Բայց լավ ես ասում, գիտես։ Ու հիմա ինչ ես ինձանից սպասում, որ գամ ընկնեմ ոտերից շնորհակալություն հայտնեմ, հա։ Չէ, ուզում եմ, որ մի քիչ ուղեղով մտածես։ Ու անկախ ամեն ինչից, թե այն ժամանակ, թե հիմա, ես քեզ շատ նորմալ եմ վերաբերվում։ Այդ աչքիդ տակը ինչ ա կապտած։ Հեչ, ընկել եմ։ Ընկել ես, թե Գևորիկն ա ծեծել։ Եթե Գևորիկն ա ծեծել, ուրեմն Գևորիկին էլ բռնեք, տարեք հարցաքննեք։ Ինձ խեք տանում բաժին։ Արի գրի, մենք էլ տանենք հարցաքննենք։ Հեսա, վազելով եկա ու գրեցի։ Ու մի արի, վաղը մյուս օրն է, մեկնի մեկը մյուս աչքդ կկապտացնի։ Գևորիկը իր փայը կստանա, դրանում կասկած չունենաս։ Լավ, գնացինք, Ավագյանը սպասում ա։ Գոնե ասեք, ինչի համար եք տանում։ Ասի ոչ մի լուրջ բան չկա, խոսալու բան կա, հետո կթողենք կգնաս։ Կթողեք, բա չէ։ Հա, Մուշո, գտար այդ լակոտին։ Չէ, շեֆ ջան, ոչ մի տեղ չկա։ Որտեղ հնարավոր է նայել եմ։ Ընկերներից էլ հարց ու փորձ եմ արել, բայց ոչ մեկ բան չգիտի։ Դե կամ էլ գիտեն, չեն ասում, էլի։ Վարուժին, Գոռին հարցրել ես։ Հա, Վարուժի հետ խոսացի, ասեց տեղեկություն չունեմ։ Դե Գոռի հետ էլ չեմ կարող կապվել, շեֆ։ Լսի, Մուշո, անպայման գտի այդ լակոտին, ես մինչև առավոտ դրա հետ պիտի խոսամ։ Գետնի տակից էլ էլի գտի դրան։ Մեր այդ հին տղեկից ալին ոտի հանի թող ման գան։ Լավ, շեֆ ջան։ Այ Գևորիկ, ես քո մարդ ա, սորի։ Հա, Մալխաս։ Վարդան, խոսացիր տղուդ հետ։ Այ Մալխաս ջան, կարում եմ գտնեմ այդ լակոտին, որ խոսամ։ Հեռախոսն էլ անջատել ա, որ չկարանաս իրար միանաս։ Վաղը այդ մարդկանց պետք ա պատասխան տրվի, Վարդան։ Մենք արդեն խոսացել ենք այդ մասին։ Հա, Մալխաս, ես քեզանից շատ եմ շահագրգռված, որ այդ լակոտին գտնեմ, որ այս հարցի լուծումը տանք։ Բայց որ չկա, ես ինչ անեմ։ Լսի, կարող ա Վարուժը իմանա, թե այդ լակոտը որտեղ ա։ Չէ, ես հարցրել եմ Վարուժից, տեղյակ չի։ Ու ոնց էլ ուզում ա լինի, կթիկ է որին։ Քանի հնարավորություն կա հարցը խաղաղությամբ լուծելու։ Դու մի անհանգստացի, ինչ ուզում անի, ես դրան կգտնեմ։ Եղավ։ Գոռը հաստատ դրա տեղը պիտի որ իմանա։ Համարը ժամանակավորապես անհասանելի է։ Հա, պապա։ Բարև, բալես, հո քնած չէիր։ Չէ, ինչ-որ բան ա եղել, որ էս ուշ ժամին զանգել ես, հա։ Չէ, ամեն ինչ նորմալ ա, Իրա ջան։ Գոռը կարող ա տանն ա, պիտի հետը խոսամ։ Գոռը էս ժամերին երբեք տանը չի լինում, պապ ջան։ Ու եթե նույնիսկ լուսադեմին գա, դա մեծ ձեռքբերում կլինի։ Էլա, բալես, դու քնի, ես առավոտը կզանգեմ, իրար հետ կխոսանք։ Արշակ, ես չեմ հասկանում, ինչ անակնկալ ես պատրաստել ինձ համար այս սպորտզալում և այս ուշ ժամին։ Ես վստահ եմ, որ այս անակնկալը քեզ շատ է դուր գալու։ Վստահ ես։ Իհարկե։ Ես ամեն ինչ եմ նշանակում։ Իսկ դու ո՞նց ես կարծում։ Ես քո գլուխկոնտրուկները լուծելու ժամանակ չունեմ։ Հենց հիմա ասա, ինչ գործ ունի Գարիկ այստեղ։ Եվ ամենակարևորը, մենք ինչ գործ ունենք։ Իսկ եթե ես ասեմ, որ սա Գարիկը չի, սա նրա երկվորյակ եղբայրն է։ Արի ստե։